բոլորին, դուք Հայդալեկի YouTube-յան էջում եք։ Որոշել եմ ակտիվացնեմ վլոգային վիճակները, ուզում եմ լիքը վլոգներ նկարեմ։ 10 րոպե կլինի, 15 րոպե կլինի, հետաքրքիր չի, վլոգները նկարվելու են։ Եթե համաձայն եք, լայք, բաժանորդագրվում ենք ու շարունակում։ Սկսենք նրանից, որ հիմա դասավորում եմ ստեղ, ստեղ պակաս պռատ մի երկու հատ գովազդներ ունեմ, որ չեմ նկարել հələ, ուզում եմ այսօր կվերջացնեմ մի քանի հատը, այստեղից Ակբար թեյերինն եմ ուզում նկարեմ, ու այսօր էքսկլյուզիվ կտեսնեք կողքից, թե ոնց ա նկարվում իմ բաները, հոլովակները գովազդային, իրար հետ սենց սիրուն, սենց տեսախցիկը հեռվում կդնենք, Վահանը հեսա գալիս ա, իրար հետ կնկարենք, դուք էլ այդ ամեն ինչը կտեսնեք ու կտեսնեք հեշտ ա, դժվար ա, ոնց ա ստացվում իմ մոտ։ Ինձ թվում ա հետաքրքիր կլինի, սենց պարզ storytelling վլոգները, որ սենց ուղղակի ինչ-որ մեկ օր կլինի կամ ընդամենը 1-2 ժամը կլինի, որ սենց կարճ կնկարագրեմ, ձեզ հետաքրքիր կլինի կողքից տեսնել դա, ոնց ա կատարվում, ինչ ա կատարվում, մի խոսքով մի հատ այդ վիդեո նկարելը կլինի։ Էսի են հիմնական լոկացիան ա, որտեղ միշտ գովազդներ նկարում եմ, ստեղ էս լույսն ա վառվում, որ սենց գցում ա սենց ինձ վրա, որ ստեղից մտնել հելներս լինի։ Ստեղ շտատիվը երբեք պետք չի գալիս, որովհետև ինչի համար կա Վահանը, որ պետք է շտատիվ ունենամ։ Էս պետք չի գալի։ Սա դեկորացիա ա։ Էս Լունայի նստելու տեղն ա, սա որպես ինչ որ մեկը նստի և նա ամբողջությամբ մազ չլինի, որովհետև ստեղ բոլորը սենց ամբողջությամբ մազ ա։ Ստեղ հեսա կարգի եմ բերում, որպեսզի եթե նստելու կադրեր էլ ունենանք, նստեմ, եթե չէ, հիմնականում էս մասում ա նկարվում, ստեղ մտնել հելնելն ա, այստեղ դրվում ա ինչ-որ պրոդուկտը։ Կայֆ չի։ Ինձ թվում ա կայֆ ա, ինչ ա եղել որ։ Մինչև Վահանը կգա, պիլմեշ, վայ, եռում ա, լավ ա, լավ ա նկարում է, լուրջ եմ ասում։ Պիլմենի եմ սարքել, սենց սիրուն տնական պիլմենի ա, էսի կուտեմ հեսա, մինչև Վահանը կհասնի ամանները կլվամ, լվացքս արդեն չորանում ա, կստացի, 150 հազար դրամ եմ առել, մաման ա առել, մաման ու պապան են գնացել առել, համ լվում ա, համ չորացնում։ Ես գիտեի, տենց լվացքի մեքենաները մի 3 միլիոն 400 դրամ են, 3 միլիոն 400 հազար դրամ, են էլ պարզվում ա չէ, փաստորեն մատչելի էլ կա։ Չգիտեմ, արդյոք էս բրենդը լավն ա, որ հիմա ասեմ խորհուրդ տամ, բայց մի ամիս ա օգտագործում եմ, կոնֆետկա ա։ Էսի Թեմուից 500 դրամով պատվիրած իմ սպիտակեղենի և գունավորեղենի համար բանն ա, որ ստեղ կեղտոտ դնում եմ։ Էստեղ Լունայի անկյունն ա կերով, զուգարանով, էս իմ զուգարանն ա, էսի Լունայի զուգարանն ա, ստեղ սենյակն ա, սենյակը չենք նկարում, արգելված ա, որովհետև ընդ կմփած ա։ Всё, հաց ուտեմ ու շարունակենք։ Պիլմեշկաս պատրաստ ա, իմիջիայլոց, գովազդային պիլմեշկա ա, այսինքն, էս փորձում եմ, ուտում եմ ու որ ինձ հասկանաք, ցույց եմ տալիս, սենց սառնանում ունեմ իրանց պրոդուկցիայից, հիմա ցույց չտամ, այստեղ, կիևսկինի, բլինչիկներ և այլն, ուտում եմ, արդեն մոտ 3 շաբաթ ա ինձ մոտ ա, տես տարբեր ամեն ինչից փորձում եմ, համ սնվում եմ, համ ուտում եմ, հենց լավ եղավ, վիդեո ա գալիս։ Նու եթե իհարկե հաստատեն գովազդը, որովհետև ոնց որ հələ գումար բան, կոպիտ ասած, վերցրած չի, էլի։ Էս զուտ փորձում եմ, հենց համով եղավ, կգրեմ ժողովուրդ ջան, կարանք համագործակցենք, եթե կուզեն, կուզեն, բայց համով ա, որովհետև մոտ 4 տուփ ունեի պիլմենի, հիմա մնացել ա այս վերջի տուփը կերա։ Եկա Վահանը, Վահան, այսօր բան եմ անում, ոնց որ վիդեո ենք, նու, իմ վիդեոն ենք նկարել, այդ կողքից էլ դնելու ենք կամերան ու ցույց տանք, թե ոնց ենք մեր հումորային վիդեոները նկարում։ Давай, հա։ Խելառ միտք ա, հա։ Давай, հա։ Գիժ ա, նորմալ ա։ Մարկետին սիրուն է։ Հա, սա 4900 դրամ։ Զարա չեմպիոն, բայց ինչ որ Զարայի չեմպիոնի խառնուրդ ա, չգիտեմ, բայց չգիտեմ խի ա երկու հատ լոգո։ Շատ ֆեյք ա, էլի։ Մի խոսքով, առաջի սցենարը ունեմ, սցենարով բան ենք նկարում, հարևանը երբ փողոցում գողություն ա եղել։ Հա, Էդ իմացող մարդ ա եղել, մար, էդ իմացող։ Ու всё։ Всё, հեռախոսը հիմա կդնենք, բայց երևի քոնը կդնենք, իմով կնկարենք։ Քոնը լավ ա, չէ՞, նկարում։ Մի քիչ iPhone-ը հին iPhone ա, բայց։ Հաս իմացա, ոնց ա եղել, բացեք թողե, հա։ Չէ, մար, մար, մի րոպե, մար, մար։ Մար, բացեք թողե, չէ՞ դուռը։ Այս թաղամաս դու գիտես, չուժոյ մարդ չի մտնում, իմացող մարդ ա եղել, դու ում ես կասկածում, մար։ Պիլազուկը տեն են տարել։ Իրազուկ բառ ուզում եմ ուզում եմ։ Ինչ համար։ Էս ակբար չայ է, նա։ Էս սենց չանենք, մեկը կմտածի ռեկլամա։ Կարող։ Շատ լավն է։ Շատ լավն է։ Դե նկարեցինք ու իմ ամենակայֆ մասը է, սաղ մնում է ինձ։ Սաղ մնում է, սենց ա լցվում ամեն ինչ։ Չգիտեմ, խալաձենիկս բա սենց ա լցվում։ Էսանք դասավորենք ու կոֆե ընդմիջում ենք անում եւ անցնում ենք մյուս վիդեոյին։ Էդ էլ կնկարեմ։ Էդ է կողքից կնկարեմ։ Գնում եմ շորս եմ փոխում, միշտ իմ ջաց զուտ վերևն եմ փոխում։ Էդ չի էլ նկատում, որտեղ տարբեր օրեր եմ փոստում, ճիշտ է, բայց դե ամեն դեպքում զուտ վերևը փոխում եմ։ Իդեալական գնացինք մյուսը։ Ես էլ ինձ եմ կոֆե դնում, ես սև կոֆե եմ խմում, ինչպես միշտ, սենց կադրային կարող է երևա տունս թափրտած, բայց իրականում էլ ա թափրտած, մենակ կադրային չի։ Բայց զուտ որովհետև անդադար վիդեոներ ենք նկարում ու իրոք ժամանակ չունեմ ինչ որ հավաքելու բանի, հիմա մի հատ կոֆեն կխմենք ու նկարելու ենք այս հրաշքներին, մինի կոնստրուկտոր, այսենց բաները հետաքրքիր, իրանց գովազդն ենք նկարելու, պապի կերպարով ենք նկարելու, так что այդտեղ հեսա կտեսնեք։ Մի հատ կոֆե խմեմ ու նորից աշխատանքային։ Պատրաստվում ենք, նկարում ենք պապի շարքից, բնականաբար ամբողջությամբ ցույց չեմ տա, սենց հատված-հատված կլինի, բայց էլի մի բան կտեսնեք։ Հա, պապի, այդպես։ Հա։ Մի հատ սորի կան, չխի վատ ես, չէ, բայց Նստեմ։ Սև հումոր բան։ Մի հատ զանգեմ Ռուբիկին ասեմ։ Յա, ես դու լավ ես, հա, ոնց որ։ Կանչում ես, բաբա, ի՞նչն եմ լավ։ Всё, լավ է, անջատի։ Всё, իրականում մի քիչ դաժե հոգնանք, ինքը ծանր ֆիզիկական աշխատանք չէ, այն ինչ արեցինք, տեսաք, բայց մտավոր հոգնում ես, որովհետև երբ որ նկարում ենք, այս լույսերը սա վառած, մի հատ, в общем, զզվելի է։ Երկու հատ տեսաք, բայց մենք իրականում արանքում մի հատ էլ նկարեցինք, զուտ դրա համար երկրորդ հեռախոս էր պետք, չկարողացանք էլի, դնենք մի հատով նկարենք, ամեն դեպքում երեք հատ վիդեո նկարվեց։ Գոհ եմ, շնորհակալ եմ, հիմա նստած հեռախոսների մեջ зарядки ենք դնում, ես գնալու եմ հեսա արդեն ջիմ, այսօրվանից սկսել եմ ջիմ գնալ, հուսամ կպահեմ դա, մեծ հույս ունեմ, որ կպահեմ, իսկ եթե ձեզ այս ֆորմատը դուր եկավ, ես ուզում եմ շարունակեմ, շարքի անունը որոշեցի, որ լինելու է օրդ Ռաֆոյի հետ, ու իրան ավելի հաճախակի եմ գցելու, այսինքն ինքը վլոգ չի լինելու, այլ զուտ օրդ։ Սենց օրվանից ինչ որ հատված իրար հետ կանցկացնենք, մոտավոր մինչև 10 րոպեանոց կարճ վիդեոներ կլինեն, ձեզ էլ հաստատ հաճելի կլինի։ Եթե հավանեցիք, շատ-շատ կխնդրեմ մեկնաբանություններում ինչ որ կարծիք գրել, ինչ կարելի է փոխել կամ զուտ ինչ որ կարծիք գրել, լայքել ու ամենակարևորը բաժանորդագրվեք YouTube-ից, թող YouTube-ը զարգանա, լիքը հետևորդներ ստեղ ունենամ, որ մոտիվացիա լինի նաև լիքը-լիքը այլ բաներ անել, որովհետև եթե զարգանա, հաստատ արժի ավելի լուրջ բաներ անել, չգիտեմ։ Մերսի շատ-շատ որ նայեցիք, կհանդիպենք մյուս վիդեոյում։